Ուշադրություն։ Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր եկեղեցում փետրվարի 13-ի երեկոյան ժամերգության ավարտից հետո լինելու է Տեառն ընդառաջի նախատոնակ, որից հետո եկեղեցականների թափորը շարժվելու է եկեղեցու հարակից տարածք, որտեղ վառվելու է տոնական խարույկը։ Լինելու է ազգագրական երգու պար և ուրախ ժամաց։ Հրավիրում ենք բոլոր երևանաբնակ և մարզերում ապրող հայրենակիցներին, ինչպես նաև նորապսակների և երիտասարդ մասնակցելու և մեզ հետ կիսելու գեղեցիկ տոնի խորհուրդը։ Զինոլ այդ ակցիզարեցինը պատրաստ է Երևան քաղաքի տարբեր մասերում բնակվող նորապսակներին անվճար տեղափոխել դեպի եկեղեցի, ինչպես նաև զինտաքսու ֆինանսավորմամբ կլինեն նվերներ և այլ հետաքրքիր անակնկալներ։ Հերթագրման համար կարող եք զանգահարել 098 72 09 09։